nefes yenirken almalıyım. Mes donc il y a Julian Macayan dost Karşıç Merkel Bat Pancarağına arkip kanlısam tekrar arada doğru vatanı da ham var. Eta onlardan parça. Kanı var. Tekrar arada doğru ham bu sefer gaza. Ya da tuma da bu sefer gaza varıl tankını. Esas çi kan taki dostlar. Ben düşünel çi acak çünkü vatsın. Որ ասենք լիճումներ անի տեղական գազը վառել ասենք վերաբաճ բերքը բաճարին դա փողը դա ամիսը լրացավ կարծես այդ փողը ուզում ա այդ քարքի բան հիմա մեր փողը դնա որ կարարության դիմենք մի քիչ արկետ տվի դրսեկո բաճարին ու տեղական արտադրողի կարելի է իր ապրանքը բաճարի առաջին արկերը դրսի բաճա Առաջին անգամ եք այդ խնդրին առնչվում կամ երկրորդ կամ ի՞նչ։ Առաջին անգամ չի։ Մի քանի տարի է, մի քանի տարի է։ Նախկինը բողոքներ եղել է։ Նախկինը ենք բողոքել, բայց օգուտ եղել է։ Օգուտ չկա։ Չո նամակ եք վերել ասում։ Հա։ Ինչա նամակի տեքստը, ուրախ եմ նամակը ունեցել։ Ահա մյա նամակ ներկայացրու։ Արդեն համբրել եք։ Չէ, մենակ նախագահի անունը։ Չէ, նախագահին անց։ Մյա մի քանի նամակ։ Քաշարանքների արդյունքում գյուղացին դժվարանում է բաճարը իր դերքը, քանի որ շուկան հեղեղում է արդետքի հատկապես Թուրքիայից ներկված էժանագին բաճարանքներով։ Վերջին ստիպանում է շուկայում տեղական բաճարանքների լճացմանը, հասնելով այն իրնարժեքի ցածր գնի, չնայած այն բանի, որ տեղական բաճարանքները էկոլոգիապես ավելի մաքուր է և սննդարը։ Մեր ցանկում նախագահը խնդրում ենք օգտել աշխատավոր գյուղացուն թույլ տալ, որ Թուրքիայից ներկրվի բանդարեն։ Դա կնպաստի ժողովրդի սոցիալական միջակայքի բարելավմանը։ Խնդրանքները